Բարք Հիսուսին, այս առավոտ, որ արթնացել ես, կարողա այն, որ ուզում ես, չես եղել, ոմանքս կարողա ծանր գիշեր ենք ունեցել, անցյալներ, մտքեր, ես ձայնս արձականքում էր, հա, մի հատ նայիր քո կողքինին և իրան մի լավ բան ասա, թող ուրախանա, մի բան ասեք իրար, որ իրար սենց մուդի մեջ բերենք, իրար ողջունեք, իրար սիրեք, մի հատ ժպիտով իրար բարձրացնենք և ասենք, բարի եք, օրհնյալ եք, ինչ լավ պաշտամունք ունինք, ճիշտ է, եկեք նրանց էլ օրհնենք, Հիսուսի անունով մի անգամ, անձամբ, կսիրեմ այս պաշտամունքը, որ այսպես հոգով լեցունա, շարունակվի և ոչ մի խոսք չլինի, քանի որ մեր իսկական ծառայությունը դա է, խոսք շատ կա, խոսքեր շատ կան, բայց ինչքան լավ է, որ մենք ամեն մեկս մեր կյանքում Աստծո հետ մեր անձնական ժամերը, առանձին ժամերը օրհնվենք այնքան, որ կասենք եկեղեցի մենակ լսենք երգեր, պաշտամունք, փարաբանենք, և գովքը պատմենք մեր տիրոջը, որ ինչ մեծ Աստված է, հզոր է, որ մեծամեծ գործերը անում, հները քանդում է և նորն է կառուցում, ինչ օրհնյալ օր պիտի լինի մեզ համար այս օրհնյալ պաշտամունքով, ժողովուրդ տեսել եք, լսել եք, որ աշխարհքում հավաքվում են շատ, ասենք, երգիչներ են գալի, երգեր կա, նվագախումբներ կան, բայց վերջը տեսնում ես ինչ մարդիկ խառը, ոմանք բարկացած, ոմանք չգիտեմ սուտ ոգևորված գալիս են, և եղել է երգեր և երաժշտություններ, որ մարդասպանության պատճառ է դարձել, իսկապես իրանք դրտում են մարդկանց, որ սպանեն իրար, բայց մենք որ գալիս ենք Աստծո տունը, անմիջապես փոփոխություն է մեր մեջ կատարվում, տեսել եք, փորձել եք, որ երբ որ պաշտամունքը լավ բարձրանում է, խունգի պես այդ հոտը, մեզ մեջ բժշկություն սկսվել է, և ես ինքս անձամբ այդպես եմ, խորը որ մտնում եմ մեջ պաշտամունքի, և որ լսում ես ստեղծագործ վարպետ, ինչ բար է, ինչ գեղեցիկ խոսք է, որ կարող է մեզ մեջ մի նոր բան ստեղծի, էլ ինչ պետք ունենք, աշխարհը մեզի վիրավորում է, աշխարհը մեզ հակառակում է, աշխարհը մեզ նեղացնում է, խանգարում է, սպանում է, գողանում է, ինչպես իր ստախոս մեծը, ափսոս հայր բառը նրա համար, ստախոսների մեծն է, նա եկել է հենց այս բանի համար, բայց Տեր Հիսուս Քրիստոս եկել է, որ մենք կյանք ունենանք և էլ ավելի կյանք, ամեն օրվա կյանք։ Այսօր ուզում եմ խոսեմ ձեզ հետ մի մասին Աստծո խոսքից Հովաննու ավետարանի 16-րդ գլխից 7 համարից կկարդամ մի քանի համարներ և հետո կխոսանք, քանի որ դեռևս Փառքաստու Պենտեկոստեի օրերում ենք ապրում, բայց ես ճշմարտություն եմ ասում ձեզ, թե լավ է ձեզ համար, որ ես գնամ, որովհետև եթե չգնամ, Մխիթարիչը չի գալ ձեզ մոտ, բայց եթե գնամ, նրան կուղարկեմ ձեզ մոտ, և նա երբ որ կա, աշխարհին կհանդիմանի մեղքի համար, և արդարության համար, և դատաստանի համար, մեղքի համար, որովհետև ինձ չեն հավատում, արդարության համար, որովհետև ես իմ հոր մոտ եմ գնում, և ինձ այլևս չեք տեսնել, և դատաստանի համար, որովհետև այս աշխարհի իշխանը դատապարտված է, տակավին շատ բան ունիմ ձեզ ասելու, բայց հիմա չեք կարող տանել, բայց երբ որ նա ճշմարտության հոգին կգա, նա կառաջնորդեց ձեզ ամեն ճշմարտության մեջ, որովհետև իր անձիցը չի խոսել, այլ ինչ որ կլսեք խոսե և գալու բաներ կպատմե ձեզ, նա ինձ կփառավորե, որովհետև իմիցը կառնե և կպատմե ձեզ, իմ գնալը ձեզ համար հայրենի մեջ ասնա լավ է, բայց տարբեր թարգմանությունի մեջ շատ ավելի խորը թարգմանություն կասմա, իմ գնալը ձեզ համար օգտավետ է, շատ կարևոր է, որ ես պիտի գնամ, ինչու, միթե Հիսուսի լինելը վնաս էր, շատ լավ է, որ մար մտածումը, թե ինչու, Տեր Հիսուսը Աստծո որդին, իր ներկայությունը վնաս չէր, հենց հիմա մենք սրտանց ուզում ենք Տեր Հիսուսը մտածենք, թե մարմնով ստեղ լիներ,
Բայց հիմա առաջ գնալով կիմանանք նա ինչքան խորն է այս խոսքը, որ իմ գնալը ձեզ համար շատ ավելի լավ և կարևոր և օգտավետ է։ Տարիներ առաջ երկու հոգի մարդուկին կենսապան էին, երկուսն էլ զույգ էին, ասում է գնացել էին անտառ, իբր սովորության իրանց, ասենք, սովորելու, տեսնելու, ինչ որ պետք էր, ու այնպես աշխույժ մարդուկին գնում էին, մինչև հասան մի հատ անտառի բլուրների վրայից, մի անգամից զայրացած, վախեցած կանգնում են, ինչու որ իրանց դիմաց մի հատ սոված վագր էր կանգնած, ու ուղիղ նայում էր սրանց աչքերին, մարդու կնոջ գույն չկար վրա նրան, վախից թողում էին, և այդ օրը մարդն էլ մոռացել էր, որ իր այդ մի բան ունենար զենքի, պաշտպանության մի գործիք։ Այդ պարակում երկսանց կանգնած մտածում են, թե ինչ անեն։ Եվ մի անգամից ամուսինը որոշում է փախնում է։ Կնոջը թողնում է ու փախնում է։ Անիրավ մարդ էր, չէ՞։ Քույրերը էլ նեն այնտեղ վիզը կտրել էին։ Եվ վագրը նումա մարդի հետևից։ Ու քանի րոպե հետո ձայներ են լսում, որ ինչպես է կոտրատում ու ջարդում, ու մարդը սկսում է բարձր ձայնով բղավելը, ճվալը, հիմա ուզեմ այս պանթյունի ինչի մասին ասեմ, մի դպրոցում էր ուսուցիչը աշակերտներից հարցնում է, թե իսկական սիրո պատմությունը շատ ենք լսել, դուք ինչ եք մեկնաբանում, ինչեր եք ասում։ Ոմանք ասում են, լավ է, որ ամուսին իր կնոջը կամ հակառակը ծաղիկ տան, իրարից զրույց տան, իրարից պատմեն, դուրս գնան, վայելեն, այսպես անեն, մի անգամից մի հատ տղա է կանգնում և սկսում է այդ պատմությունն ասելը, թե այս կենսաբանները գնում են անտառ և այսպես է պատմում, մարդը փախնում է, վագրում է հետևիցը, ու վերջին վայրկյանում մարդը սկսում է մի խոսքեր ասելը։ Երեխաները սկսում են արտահայտել, թե ինչ ասում, ասում է կնոջն, ասում է ներիր ինձի այկին, որ վախեցան փախամ, ներիր ինձի, որ քեզ մենակ թողամ, տղան ասում է, չէ, լուրջ լսիր։ Այդ մարդը ասում է, այկին, դու իմ կյանքիս ամենալավ ընկերն ես եղել, և իմ հետ ամեն ժամանակ եղել ես, երեխայիցս լավ պահիր, երեխային լավ նայիր։ Եվ արտասվելով այդ տղան ասում է, այդ իմ հորը իսկական սերն էր, որ ցույց տվավ ինձ և մորս, որովհետև կենսապանները գիտեն, վագրը մեկինը հարցակում, որ շարժվում է կամ փախնում է, ոչ թե այն, որ կանգնած է ու չի շարժվում։ Ուրեմն այդ ամուսին իր կյանքը զոհեց, իր գնալով ընտանիքը մնաց այդ տղան և այդ իսկական սերի պատմությունը։ Հիմա մեր կյանքի մեջ Տեր Հիսուսը գնաց, զոհվեց, որ իր գնալը շատ մեզ համար կարևոր և օգուտ էր, որովհետև տարբեր պատճառներ կար, ինչ որ Սուրբ Գիրքը ուղղակի մեզ ասում է, եթե ես չգնամ, Սուրբ Հոգի Մխիթարիչը չի գա։ Բայց նկատել եք, մենք և նմանապես աշակերտները, հատկապես նրանք, ապրելով 3 տարի ու կես Տեր Հիսուսի հետ ինչ էին սովորել, նրանք սովորել էին հենվեն Հիսուսին մարմնավոր, այն, որ Հիսուսը ֆիզիկապես այնտեղ ներկա էր, նրան այդ էին սովորել։ Լավ նկատեք, նախքան Հիսուսի բարձրանալը դեպի երկինք, համբարձվելը, որ Հիսուս ասավ մնացեք, հետո գնացեք, որ Սուրբ Հոգով լեցվեք, աշակերտները ինչ էին անում։ Ընդհանուր կարող է մի 2-3 հրաշքներ արեցին, թե Հիսուս իրանց ուղարկեց, գնացեք, այս գործեր կանեք, Սուրբ Հոգու զորությունով օրհնված կառաջնորդվեք և բաներ, բայց անընդհատ իրանք պատերազմ ու վեճ ունեին, թե ովը մեծը, ովը նստում աջ կողմը, ովը նստում ձախ կողմը, ովը Հիսուսի, ասենք, ապակայի տեղը բռնելու թեկնածուն, և խնդիր ունեին, հոգևոր արմատներ շատ չկար մեջները, ավելի շատ զբաղված էին մարմնավոր մտային բաներով, խորը հարաբերության մեջ չէին, որովհետև Հիսուս ամեն ինչ իրանց համար պատրաստում էր։ Իրանց կարիքները, հրաշքներով, հաց ու ջուրը, իրանց ընտանական խնդիրները լուծում էր, Պետրոսի զոքանչին բժշկում էր, էլ պետք չէր մեկ իր ընտաներ բժշկի, հիվանդանոց, և փողի պետք ունեին, ուզում էին իրանց խնդիրները լուծեին, Պետրոս գնա, ծուկի բերանիցը, փորիցը, փող հանիր, պաշտպանում էր փարիսիցիների դեմ, և
տարբեր խնդիրներ ամենը Հիսուս Քրիստոսի ձեռքով էր։ Ու իրանք մենակ զբաղված են, լավ էր անցնում, ձուկ էր բռնում իրանց համար, երբ որ չին կամ ձգնորսություն անեին, 153-ը ձուկ նվիրեց իրանց։ Անընդհատ այդ զբաղմունքները, այդ աշխատանք, որ Տեր Հիսուսն է անում, աշակերտների մեջ խորը արմատ չկար առաջանալու։ Դրա համար էր Տեր Հիսուսն ասում, իմ գնալը ձեզ համար շատ լավ, օգտավետ և կարևոր է, որովհետև այն ժամանակ հետո կսովորեք, որ դուք ձեր ոտքի վրա լինեք, ձեր ուժերը տեսնեք, ձեր կարողությունները հասկանաք, ապական էլ մի օրհնյալ բան կգա ձեզ վրա, Սուրբ Օգին կգա, և դուք զորություն կակնեք, և կդառնաք իմ վկաները։ Ուրեմն, Տեր Հիսուսի խոսքը այդ պատճառով էր ասում, որ իմ գնալը ձեզ համար շատ կարևոր և շատ օրհնյալ է։ Գիտեք, Հիսուսը նորից Հովաննու ավետարանի 15:5-ի մեջ ասում է, առանցի ինձ դուք ոչինչ չեք կարողանեք։ Աշակերտները սովորելին, այո, առանցի Հիսուս մարմնավորը ֆիզիկապես ոչինչ չեն կարողանում, շատ քիչ գործերին անում։ Եվ դառնալի խոսքերից, որ մենք լսում ենք, Ղազարոսի պատմության մեջ է։ Լավ հիշում եք, որ Տեր Հիսուսը լսեց, թե Ղազարոս իր ընկերը հիվանդ է, բայց չգնաց, սպասեց 4 օր անցավ, հետո գնացին։ Այն ժամանակ երկու քույր եկան իր մոտը, թե Մարթան, թե Մարիամը, երկուսը մի նախադասություն ասեցին, կհիշեք ինչ ասացին Հիսուսին։ Եթե դու այստեղ լինեիր, մեր եղբայրը չէր մեռնի, նույն սովորությունը, այսինքն քո մարմնավոր ներկայությունը ֆիզիկական, այն որ չկա, դա ես կարծում եմ, որ մտածում ենք, Տեր Հիսուսը լացեց Հովան Ղազարոսի համար, որ մահացած էր, չէ, ես կարծում եմ լացեց այս մտածելակերպի համար։ Թեպետ սիրում էր Ղազարոսին, ճիշտ է, բայց լացում էր, որ այս ժողովուրդը ինչու չեն սովորում իրան ավելի խորը։ Ասավ Մարթա, միթե ես ձեզ չասամ, ես եմ հավիտենականությունը և կյանքը։ Դու ինչպես ես մտածում, որ եթե ես այստեղ լինեիմ, ես հենց չեկամ, որ դու իմանաս, ես կամ ամեն տեղ, մենակ դու պիտի հավատքով ինձ ընդունես, ոչ թե մարմնով մենակ, մեր մարմնավոր ներկայությունը։ Հիշում եք հայրապետն ինչ արավ, իր ծառան հիվանդ էր։ Հրեաները միջամտեցին Հիսուսին, ասան, «Էս շատ լավ մարդ է, ծառան հիվանդ է, գնա իր տունը և իր համար աղոթի թող բուժվի»։ Հիսուսը կերթամ։ Երբ որ մոտենում էր, հայրապետը պատկամ ուղարկավ, Տեր Հիսուսին ասեք, «Խնդրում եմ, ես արժանի չեմ, որ դու կաս իմ տանս մեջ, այնքան արժանի չեմ, ես ինձ էլ չեկամ քեզ մոտ, խնդրում եմ, մի խոսք ասա, բավական է»։ Տեր Հիսուսը ասավ, «Այսպես հավատք Իսրայելում չեմ տեսել, այսպես հավատք մեր մեջ պիտի հայտնվի»։ Մենք հավատքով կարող ենք, որ Տեր Հիսուսին մեր տանը մեջ տեսնենք, ամեն, հավատքով կարող ենք ոչ թե ֆիզիկական իր ներկայությունը, իր զորավոր, փառավոր, բուժարար ներկայությունը մեր կյանքում տեսնենք։ Եթե մի հայրապետ կարողացավ այդ գործն անի, այսօր այն օրն է, որ Տերը ինձ ու քեզ համար պատրաստել է, որ մեր կյանքի դրությունները այսօր կփոխվի Տեր Հիսուսյանով, այսօր Տեր կարող է մեզ մեջ ներկայանա, եթե իրան հավատանք, ոչ թե մենակ իրա ֆիզիկական ասենք, ես եմ անպայման տեսնեմ, շատ լավ է, տեսնենք, Երանի կայենց հիմա մարմնավոր տեսանկյունով մենք տեսնենք իրան, բայց ես չեմ կարծում, մեկս դիմանանք, չեմ ամ ինչպես կպատայի, ինչպես ես ուզեցամ, քանի որ ասամ ծոմ ու աղոտկով մտամ եկեղեցին, ասցի քանի գիշեր եկեղեցում կմնամ, կսպասեմ, որ Տեր Հիսուս անպայման պիտի քեզ տեսնեմ մոտից։ Առաջի գիշերն էր, որ անցավ, շատ հանգիստ պառկած եկեղեցու ամբյունի վրա, մութել էր մի քիչ, մի պստիկ ձայն եկավ, ես դողալուց չգիտեցի ինչ են, վախենում, սարսափել էի, ասամ, Տեր Հիսուս, դեռ դու չեկած, ես մեռնում եմ, եթե դու կաս, էլ վերջ է իմ գործը, խնդրում եմ, հավատում եմ, դավանում եմ, որ դու կաս, ընդունում եմ քո ներկայությունը։ Եվ իմ համար այսպես պարզվավ, այն օրվանից, որ դու փրկվեցիր Տեր Հիսուսի արյունով, երբ որ դու Սուրբ Օգու միջոցով վերեստին ծնունդ ընդունեցիր, Տեր Հիսուսը քո մեջ բնակված է։ Դու ուզում ես բնակված Հիսուսին չտեսած, ուզում ես ինչ տեսնես, անգամներ քո հետ խոսում այս խոսքով, ինչ նոր խոսք ես ուզում լսես։ Եկեք հավատանք և դավանենք մեր Տերը, ներկա է այստեղ մեր կյանքերի մեջը։ Եվ հիմա, որ ասում է, իմ գնալը ձեզ համար օգուտ է, կարևոր է, լավ է, դրա համար է, որ ասում է, ես մարմնով սահմանափակ էի, իմ ամեն տեղ չի կարող լինեի, կարող է Երևանում լինեի այսօր,
Արարատում չլինեմ, Գյումրի չլինեմ, մարմնավոր, թեպետ Աստծո որդի էր, բայց մարմնի մեջ սահմանափակ էր, բայց ես որ գնամ, Սուրբ Օքին կգա, և ամենտեղ ոչ թե ձեզ հետ կլինի, ձեր մեջ կլինի. Դա է իսկական կետը, որ ուզում է լինի Սուրբ Օքին մեզ վրա, ամենտեղ, ամեն ժամ, որ այսպես օրհնյալ պաշտամունք, այստեղ, այնտեղ, և անցյալ շաբաթ ես Արարատում էի, վայելում էի այնտեղ պաշտամունքը, և ամեն ուր, որ գնում ես Աստծո ներկայությունը, Սուրբ Օգու միջոցով լեցուն աշխատում է մեր վրա. Շարունակենք. Աստծո խոսքը նայենք Աբրահամի կյանքի մեջ, որ գրված է. Աստված Աբրահամին 75 տարեկանում, ստեղ քիչ ունենք այդքան տարիքի դեր փարկաստու, չէ՞, քիչ կա, 75 տարեկանում ասմա դուրս եկ, դու պիտի գնաս մի ուրիշ տեղ, լավ իմանանք, որ Աստված գիտեր Աբրահամի կյանքը այդ տանը մեջ գնում էր միջից գնալ և պարտվելու կյանք ուներ, քանի որ պատմությունն ասում է իր հորական կյանքը և տունը կռապաշտության մեջ են, կուրքեր էին սարքում։ Եվ Աբրահամի տեղն այդտեղ չէր։ Լավ լսի, սիրելի եղբայր և քույր, կարող է Աստված այսօր քո հետ մի բանի մասին ուզում խոսա։ Վերնակիրը քարոզից գրել եմ, որ գնալ թե մնալ, որն է օգտավետ, որն է կարևոր, որ մեկն է լավ, որոշումը իմն ու քոնն է, բայց ինչպես են կարող այդ որոշումին հասնել, Աստծո ներկայությամբ այդ Սուրբ Օքին, որ եկել է մեզի առաջնորդի։ Աբրահամին ասավ դուրս եկ, և դուրս եկավ, ու գնաց, ասում է, դեպի այն տեղը խոստման քաղաք, որ չգիտեր, առանց իմանալ, Տերի վստահեց տիրոջը, և գնաց։ Սա Աբրահամի համար մեծ օրհնություն էր, սիրելիներ, որովհետև Աբրահամ, եթե այդտեղ մնար, առաջի հերթին փայլուն ապական ձեռիս կտար, հորական կյանքն ու սովորությունները պիտի շարունակեր ինքն էլ կուրքերի մեջ, և իր աշխատանքը շատ վնասակար կլիներ, թե իր համար, թե ուրիշների համար, և երեխատերը չէին լինել, որտեղ խնդիր ունեին։ Այդ խնդիրը օջումից հետո չէր, այդ խնդիրը նախկինից կար, երեխա չէին ունենում, որովհետև Սարան էլ երեխատեր լինելուց զրկված էր։ Տեսեք Աստված ինչ որոշումներով, ինչ օրհնություններով է Աբրահամին ու Սարային քաշում և իր հետևից տանում է, ու Աստված օրհնում է, որ Աբրահամն իմանա Տեր Աստծո ներկայության մեջ քայլելով ու գնալով մեծ օրհնություններ կա, եթե իր սխալները, որ արավ և Իշմայելը ծնվեց, նույն գործը իր հորական տանը պատահեր, էլի ենց այդ խնդիրներ, բայց Աստված իրան բերավ խոստումի համար, ոչ թե մենակ խոստման երկիր, այլ խոստման զավակը ստացավ, օրհնություններ ստացավ, և ոչ թե այդ միայն, ինքն եղավ մի հատ հավատքի հերոս և հավատացյալների հայր, շարժվելով Աստված ինձ ու քեզ կարող ավելի մեծ օրհնություններ տա, քանի մնալով մի տեղ, իհարկե չեմ ասում, ամենս պիտի գնանք, ամենս պիտի մնանք, այդ իմ խոսքը չի, Աստծո խոսքը հենվելով, նստելով իր ներկայության մեջը, առաջնորդվելով Սուրբ Օգուց, խորհրդակցելով Աստծո ծառաների հետ, դու կարող ես շատ լավ ապակա ունենաս։ Մտածիր այսօր Տերը քեզ ինչ է ասում, Աբրահամին ման, Աբրահամ դուրս եկ և շարժվիր։ Երկրորդ հոգին, որ տեսնենք Աստված նորից նան այդ օրհնության մասին խոսում է, Հովսեփին նման մեկնա։ Հովսեփը 17 տարեկան մոտավորապես մի տղա երիտասարդ ասենք, ուներ Աստվածանից լիքը տեսիրքներ և օրհնություններ, որ պատմեց իր տանը մեջ, այդ իր սահմանափակության մեջ, որ կար, պատմեց, և ինչ արձագանք եղավ, եղբայրները նախանձեցին, երկրորդ անգամ հայրն էլ մի քիչ բարկացավ, և ճիշտ կարծես ամեն ինչը դասավորվել էր այնպես, որ Հովսեփի այդ տեսիլքը և օրհնությունը խեղտվեր։ Մտածեք, թե Հովսեփը, եթե այդ տանը մեջ մնար ու շարունակ այդ հայտնությունները ստանար, չէր աճել իր օրհնությունները, այդ տեսիլքը օրից օր կփոքրանար, և կարող է այնքան նախանձությունը շատանար, որ այս մարդու խեղտեր կամ չգիտեմ ինչ պատահեր, բայց պիտի մի բաներ կատարվի մեր կյանքերի մեջ, որ հանկարծ մենք մտածում ենք, Տեր, ես ինչու ես կան վնաս,
Ինչու ես կան ինձի նեղացնեն, ինչու ես կան ինձի խանգարեն, ինչպես եղբայրները, որ լսեցին նախանձությունից դեցված, մտածում էին պիտի սրան սպանել, սա ձերքից պիտի ազատվենք։ Ընդփոխարեն, որ կան այդ տեսիլքի մեջ միասին մասնակցեն, սպանելն են որոշում, եւ այդ գործը վերջապես անում են, հիշում եք, թե ինչպես սպանելուց ձեր վերսան եւ գնացին, հորը գցան, հետո ծախեցին ու Հովսեփը գնաց, դուրս եկավ, իր գնալը օգուտ եղավ, թե իր համար, թե ընտանիքի համար, թե ապակայի ինչ մեծ օրդությունների համար, առաջի պայմանները այդպես ցույց չէր տալի։ Տեսիլքի մեջ, այդպես չէր, դու այսօր մի բան տեսար, վաղն ասում ես ամենաբարձր տեղը, ամենը ծափահարում են, ամենը ասում են շատ լավ էր, որտեղ նախանձությունները նոր սկսում են Երևան գալը։ Ընտակարակն էլ տնիցդ, ամենամոտիկներիցը քեզի սկսում են խոցելը, որտեղ շատ օրդնություն կա դրա մեջ։ Եթե աստվածային է, ինքն աստված էլ քեզի այդ պայմաններից ու սահմաններից կանցացնի։ Քանի որ մնալը քեզի սահմանափակում է, հիմա գնա, որ Տերը քեզ օրհնի։ Հովսեփ, դուրս եկ, դու շնորհք ես։ Այս մարդիկ այդ շնորհքը չեն հասկան։ Դուրս եկավ, գնաց, 13 տարի համբերելով, սպասելով, նեղությունները իր կյանքի մեջ տեսնելով, ինչ սուտ խոսքեր լսելով եւ հետո բանտը մտնելով, կարող է այդ մարդկանց երազը, որ պատմեց, իրան օգնեին, շուտ դուրս գար, շատ լավ հատուցումներ ստանար։ Որով մենք հանկարծ սպասում ենք, եթե մի բան ենք անում, ինչքան լավ կնի շուտ ինձի հիշեն, մի հատ ծափարեն, մի հատ նվեր ինձի տան, մի փոքրիկ մի ծաղիկ տան, բավական է։ Կարող է Հովսեփին այդ օրը ասենք օրհնեին, և Փարավոնի մոտի այդ մարդիկ, որ իրանց երազները պարզվել է, իրան մի քանի հատ տուն տային, ասենք, մի հարմարություն, մի շենք, մի հատ էլ Մերսեդես, եթե ունեին կարգի, մի բանի տային, վատ չելնի, մի 200-300 դրամ էլ փող, քիչ էր, բայց Հովսեփը լավ էր, դուրս կգար իր համար, բայց Աստված թույլ չտվավ։ Սա մտածիր, քույրս, եղբայրս, կա ժամանակ, որ Աստված թույլ չի տալի, քո երազը, քո տեսիլքը, քո ծառայությունը, քո ներկայությունը շատ շուտ մի տեղ հասնի, որտեղ ավելի բարձր տեղեր է սպասում քեզի։ Հասավ մի պահ Հիսուսին ման 30 տարեկանում, որ պիտի գաս և ցույց տա Աստված, որ հզոր է և մեծամեծ գործերի Տերն է։ Այն ժամանակ Աստված, որ սիրում է ծառային և քեզի իր զավակը, Փարավոնի երազներն է բերում իր համար, խանգարում է իր քնելը, Փարավոնն է երազ տեսնում, այս անգամ ամենամեծ պաշտոնն է տեսնում։ Կարող է այս երկրում Աստված այդպես բաներ սկսի անել նորից Հիսուսի անունով, ինչպես եղել է այս երկրի հիմքը պիտի լինի, և մարմնավոր աշխատանքները պիտի քանդվեն, հոգևոր արմատները նորից կենտանան այս երկրի մեջ, ստախոսներին Աստված պիտի կործանե, և ճշմարտությունը բարձրանա այս երկրի մեջ, որովհետև այս երկիրը Աստծո որդու երկիրն է։ Եվ Սատանան գիտի, այդ պատճառով է խանգարում շատ բաները, խառնում է իրար, որ մեր խաղաղությունը խառնի, մեր հանգստությունը մեզանից խլի, որ չիմանանք ինչի Տեր ենք։ Բայց Հովսեփը գիտեր, թե ինչ մեծ օրհնության Տեր է, և համբերեց, մինչև Փարավոնը այդ երազները տեսավ, և հետո Փարավոնը կանչեց Հովսեփին, գիտեք ինչ եղավ, և եղավ երկրի երկրորդ հոգին ամեն ուժով և իշխանությունով։ Ոչ թե միայն ինքը փրկվեց, ոչ թե իր երազները և տեսիլքները ճշտություն եղավ և իրականություն դարձան, այլ փրկության պատճառը լա, ոչ թե 75 հոգի, այլ 2.5 միլիոն ժողովուրդ ստեղծվեց այդ մեծ օրհնության համար։ Դու այսօր եթե սպասում ես հենց 70 հոգու, 10 հոգու, 100 հոգու համար, այդ բավական չի, մտածի միլիոնավորների համար։ Չեմ ուզում ասենք մեծ քարեր վերցնենք, որ չկարանանք բարձրացնենք, բայց հավատքով կարող ենք հայրապետի պես Տեր Հիսուսի ներկայությունը, ոչ թե ֆիզիկական, այլ օրհնյալ իր հոգևոր ներկայությունը մեր տների մեջ կա, Հովսեփների նման կյանքը փոխի, Աբրահամին դուրս քաշի և տանի դեպի ոչ թե Քանան, ոչ թե քաղաք, այլ օրհնություններ աշխարհային, մեծ օրհնություններ։
դու քեզի փոքր մի տեսնի, դու քեզի մի նայի, որ ես աղջիկ եմ, տղա եմ, տունն եմ, կրտսեր եմ, մեծ եմ, SMN եմ, կարճահասակ եմ, ամենը տրանք տիրոջ ներկայության մեջ հարթված է, մեզ համար պատրաստված և պահպանված է, մեծ օրհնություններ, համբերող մարդիկ կգրավեն և կժառանգեն։ Մովսեսը նույնն էր, Մովսեսը փոքրից իր մոր կաթը ուտելով հրեական այդ սերն ու երանդը մեջն էր, մինչև 40 տարեկանում, որ մտածեց, ես միտի մի բան անեմ, ու հիշում եք, թե խփավ մարդ սպանեց և ուզեցավ երկրորդ խնդիրի մեջ միջամտեր, արդեն հարցը մետեղ հասավ, որ Մովսեսը պիտի դուրս գար, մնալդ վնաս ա Մովսես, որովհետև դու մնաս, հենց դենց կսպանես։ Եթե դու ստեղ մնացիր, եթե դու այդ պայմանների մեջ մնացիր ու չշարժվեցիր, դու քո ձեռքով, քո կարծիքով փրկությունը սպանելով ա։ Ուզում ես հրյաներին փրկես, պետք է եգիպտացիներին սպանես։ Սա աստվածային կոչում չի, մենք ուրիշներին սպանելով ուրիշին փրկենք։ Տերն ուզում ա մեր միջի այն խանգարիչ բաները սպանվի, այն մեր սխալ մտածելակերպները, որ հաշտվենք առաջ մեզ հետ և հաշտվենք ժողովրդի հետ։ Մենք մարդկանց հետ կռիվ չունենք։ Աստծո ծառա, Աստծո որդի, սիրելի քույր եղբայր, դու որ Հիսուսի արյունով փրկվել ես, Հիսուսի արյան մեջ հաշտության համուհոտ կա։ Այն հատկությունը կա, որ հաշտությունը տալի, խաղաղությունը տալի, ոչ թե կռիվ, ոչ թե վեճու, ասենք, դառնություն։ Կարելի չի Հիսուսի արյունին դու քեզ փրկի, մենք այդ բաներով զբաղվենք։ Պիտի մի հատ նորից փոխվենք։ Մովսես, դու այս պայմաններով, այս ձևերով ոչ թե չես փրկել, ավելի խնդիրը բարձրացնում ես։ Պիտի փախնես, պիտի գնաս, ու պիտի 40 տարի մնաս անապատում, սովորես, որ Աստծու երեսը փնտրելով Աստծուն նոր ճանաչես, որ իմանաս Եհովան հզոր Աստված է, մեծամեծ գործերի Տեր է, իր ձեռքը բաց է ու կարող է ամեն բան իր ձևերով անի։ Մովսես, դու քո ճանապարհներով ու քո ձևերով չես կարող հաղթես, միայն պիտի սպանես։ Դա, որ Աստված իրան կանչում է և 40 տարի անապատում ամուսնացած, ասենք մենակ ոչխարների հետ, մտքերով, 40 տարի շատ դժվար է։ Ոմանք ձեր 40 տարեկան չեք եղել ստեղ, 40 տարի սպասենք, որ սովորենք և հետո մոռանան ամենը ու չհիշեն, որ Մովսես անունով մարդ էլ կար։ Այն ժամանակ հեռախոս չկար, մոբայլներ չկար, տեքստ ուղարկեն, Մովսես ջան տարեդարձը չնավոր էր 60 տարեկան։ Մովսես ջան էր 61, ով այսօր հունիս մեկն ա, Մովսես երեխեքիդն էլ չնավորենք, ոչ մի լուր չուներ։ Բայց Աստված, ինչպես քանի անգամ էլ ասել եմ, այնքան ինձ ու քեզ հիշում ա, երբեք չի մոռանում։ Նա ամենապստիկ խնդիրների վրա բծա խնդիրը քո կյանքիդ մեջ։ Թող ամենը ինձ ու քեզ մոռանան, ուրախացի։ Ես ուրախ եմ, երբ որ ոչ ով չի հիշում ինձի, որտեղ այն ժամանակ ինքն ա ինձի հիշում։ Եվ Մովսեսին ասավ եկ Սարը, կրակ վարեց, ոխան մոմ վարեր, 80 հատ մոմ տներ, մեծ թուպի մեջ կրակ վարեց, տարեդարձը չնավոր Մովսես 80 տարեկան։ Ով քեզի չի հիշում քո ծնունդը, փառք տուր Աստծուն, ով չի հիշում քեզի մի փոքր նվերդը, փառք տուր Աստծուն, ով էլ ինչ որ դու լավ ես արի փոխարեն գնահատելը, անհարկում ա, փառք տուր Աստծուն, որովհետև մեր Աստվածը ամեն պահին ձու քեզ հիշում ա և երբեք մեր սիրտը չի կոտրել։ Մովսես ծնունդը չնավոր, բայց ուզեմ քեզ նվեր տամ, առաջ կոշիկներ տանի, այդ սովորությունները դենտիր, անցյալի քայլը, աշխատանքները, գնալները, ծառայությունները, ամենը հանի, որտեղ այստեղ որ կանգնած է, սուրբ տեղը։ Իմ սուրբ ներկայության մեջ կա քեզ և ինձ համար, ամենիս համար մեծ օրհնություններ։ Մի վախեցիր, այդ արգելքը պիտի վերցնես ոտի տակից, պիտի թողնես ոտդ կպնի սուրբ տեղ, պիտի կպնի այդ հոսանքին, այդ կրակին, որ վառվես, որ մեջից մի նոր կրակ բարձրանա, ամեն։ Պիտի զորավոր բան կատարվիմ ու քո մեջը, ես ինչ սովրեցել են, ինչ սովրել եմ, ինչ ճաշակ կա, ինչ բան կա, ամենը մոռանում եմ, գրքերն ինչ են ասում, ես մի բան եմ իմանում, այս գիրքն ամեն ինչը ճիշտ ասում, ամեն գրքերը օրհնյալ, ամեն փորձություններն ու փորձառությունները օրհնյալ, բայց այս է միայն ճշմարիտ խոսքը, որ երբեք ինձ ու քեզ չի հուսահատեցնում։ Մովսես, հիմա ձեռքդ
տարծ օծդ, տանում է ծոցը եւ հանում է։ Եվ ինչ է տեսնում։ Բորոդ ձերք։ Սա նշանակում է դու մարդասպան ես եղել։ Մարդ ես սպանել ես ձերքերդ։ Այս ձերքերդ բորոդված, դու չես կարող լավ առաջնորդ լինես։ Դու չես կարող լավ մարդկանց առաջնորդես։ Նորից տարծ օծդ հանի եւ մաքրվում է։ Տերն այսօր ուզում է մեզին մաքուր նվերներ տա, որ մենք սրբվենք ներսիցը, անցյալը ամբողջ մոռանանք։ Այսօր իմ համար նոր օր է։ Ահա ամեն բան նոր եղավ, հներն անցնում են։ Եվ իր ձեռնափայտը, որ գետին է գցում, օձ է դառնում, և հետո նորից պոչից բռնելով իր զորավոր գավազանն է դառնում փրկությունների համար, ջրերը բացելու, ջուր գալը ժայռիցը, որտեղ մեր կյանքի մեջ շատ բաներ օձ են դարձել, թշնամություն են դարձել, քենու ոխ են դարձել, պիտի Տերը փոխի և դարձնի օրհնության գավազան։ Ես պիտի մարդկանց ջրեր տամ օրհնության, խմեն իրան ծարավը հագեցնեն, ոչ թե մարդկանց մեջ թշնամություն ցույց տամ։ Փարավոնի կախարդներն էլ ունեին այդ բաները, բայց ամեն ինչը կեղտ էր, պիղծ էր, մինչև մի տեղ հասան, որ ասան, Էլսանից հետո չեն կարող շարունակենք, որովհետև սա Աստծո մատն ու ձերքն է գործի մեջ գալիս։ Սիրելի քույր եղբայր, քո տեսիլքը, քո երազը, քո ծառայությունը, քո ներկայությունը, քո աղոթները Աստծո ներկայության մեջ պտուղ և արդյունք ունի։ Միայն կարող է երկար տևի, կարող է կարճ լինի, Աստված գիտե մեր չափերը, մեր սահմանները։ Այսօր մի հատ պարսկախոս մարդ էր լավ բաներ է խոսում, լսում է, ասում է, Աստված իմ կյանքի մեջ մի բան արել է, մեր նման հավատացյալ չի ասենք, օտար ձևի է հավատում, Աստվածյան օրհնի, ասում է, ես մի բան եմ սովորի, կյանքիս մեջ ինչ որ եկել է, որ կարող եմ հաղթահարեմ, ընդունել եմ։ Այդ ընդունելը երկու ձևայի մեջ եղել, մեկ, Աստված մի բան տալիս է, կամ կհարթվի, կամ համբերություն կտա։ Չի կատարվի Աստված մեկին երկու կողմանի մի բան անի, որ ոչ կարողնա հարթի, ոչ կարողնա չհամբերի, այլ մի բան իրան օգնում է, կամ կարող ես հարթես, այդ հարցը քո մեջ լուծես, կամ համբերություն է տալի, որ կարողնաս պահես քո մեջ, մինչև պատասխանը կա։ Եթե մի հատ մարդ, որ մեր կարծիքներով անհավատ է տենց է մտածում, ինչքան ավելի ես ու դու, որ մեր Աստված, ինչպես Պողոս Առաքյալն է ասում, մեր համբերությունից չափից ավել մեզ չի փորձում։ Եվ եթե փորձություն է գալի, այլ մեզի մի ընթացք է տալի, ելք է տալի, որ ազատվենք, միայն պատասխանը քո ձեռքումն է, որ գնա, շարժվի, դուրս եկ, ու մի սպասիվ մեկը քեզի փրկի, քո փրկիչը Տեր Հիսուսն է, քո արարիչը Տերն է, նա է կարող ամեն բան, ինչպես արավ Աբրամին, Հովսեփին, Մովսեսին, նաև Եղիային տանելը։ Աստված Եղիային ծառայությունը օրհնեց, լավ կետերի հասավ անցյալ գիշեր Քարթումի, միտեղ հասավ, որ էլ վերջապես կրքերի հետ ու կրապաշների հետ պատերազմեց, հաղթեց, բայց մի կնոջ խոսքից վախեցավ, պահկվավ և վազում էր, մահ էր փնտրում, մինչև Աստված իրան այցելեց, նորից զորացրեց, ոտի կանգնավ, ասավ, հիմա գնա, օծիր էս, էս, էս են արա, և իր կրկնապատիկ օծությունը տվավ Եղիսեին ու գնաց երկինք։ Իր գնալը շատ օգուտ էր, առաջինը ինքը փրկվեց այդ վախերից ու այդ խնդիրներից, որտեղ իր ծառայության գագաթնակետը ասել էր, բայց հիմա մի մարդ է Եղիս է, որ եկել է կրկնապատիկ օծությունով, նույն հրաշքները ավելի շատ զորավոր ներկայացնում է։ Ժամանակը, որ մեր գնալը շատ օրհնյալ է, ժամանակը մեր մնալն է օրհնյալ, որտեղ գասնենք մնալուն էլ, բայց Տեր Հիսուսի նպատակ հետ էր, եթե ես գնամ, որ պիտի գնամ, Սուրբ Հոգին կգա անսահման օրհնություններով, նա ձեզի կսովրեցնի, նա ձեզի կհիշեցնի, նա ինձանից ձեզ կպատմի, և հիմա դուք իրա պտուղներն եք։ Պենտեկոստեի օրվանից, որ եկեղեցին ծնվեց, Սուրբ Հոգին եկավ, ամենը կրակներով, լեզուներով օրհնվեցին, հիմա մենք ենք այդ պտուղներն ու արդյունքները, հալելույա։ Եթե Տեր Հիսուսը չգնար, որ կարող էր չգնար, մարմնավոր, զորավոր ձևի կշարունակեր, որտեղ Աստծո որդի էր, բայց սահմանափակ, բայց գնաց, եկավ Սուրբ Հոգին և ասավ, եթե ինձի հավատաք, այն գործեր, որ ես եմ արել, դուք էլ կանեք, ավելի շատն էլ կանեք, ամեն, և հիմա անում են, շատ բաներ է կատարվում, որտեղ Տեր Հիսուսը ուղարկեց օրհնյալ Սուրբ Հոգին մեզ համար։
Պետրոսի կյանքը, Պողոսի կյանքը, մնացած աշակերտների կյանքը, եթե միայն նայենք, որ ասամ, քանի որ թե Հիսուսը մարմնով ներկա էր, նրանք սովորել էին մենակ հենվեին մարմնավոր Հիսուսին, հետո ենք տեսնում ինչ կատարվեց։ Քանի որ թե Հիսուսի ներկայության մեջ աշակերտներ կռիվ ունեին, խրովում էին իրարից, խանգարում էին իրար, եւ ի վերջո Գեցեման պարտեզում, երբ որ եկան Հիսուսին ձերբակալեն տանեն, ինչ եղավ։ Ամենը թողան ու փախան, որտեղ սովորելին մարմնավոր Հիսուսին։ Պետրոսը, որ այդքան խոսքեր էր ասում, օրհնի Տեր Պետրոսի նեզիների, ուրացավ 3 անգամ։ Եվ ես մի կողմից Պետրոսին քաջալերում եմ, մտածել եմ այս մասին, որ Պետրոսն ինչ ասավ, երբ որ իրան կրակի մոտ բռնեցին, հիշում եք, ասան, դու էլ նրանցից ես, Պետրոսն ինչ ասավ, ես չեմ ճանաչում ես մարդին, Պետրոս սուտ չէ ասում, Պետրոս ճիշտ խոսեց, չէր ճանաչում Հիսուսին, իսկապես չէր ճանաչում, որտեղ միայն այդ ժամանակ ճանաչում էր Հիսուսին հրաշքներով, Հիսուսին զորավոր, Հիսուսին կանգնած փայսների դիմաց ուժեղ, բայց հիմա Հիսուս վիրավորված, քաշքշում են իրան, ես էս Հիսուսին չեմ ճանաչում, շատ խորը խոսքի ասում Պետրոսը, Աստվածյան օրհնի, այդ կարիք կնի, որ Պետրոս ինձ ապակում եք, լավ կդիմավորի, կընդառաջի, Պետրոս իսկապես էս Հիսուսին, էսպես Հիսուս չեմ ճանաչում, մենք այն Հիսուսն ենք ճանաչում, որ ամեն ժողովի մեջ մեզի բժշկի, ամեն մեր հարցերը կլուծի, մեր խնդիրները ֆինանսական հարթված, ամեն ինչ լավ, այդ Հիսուսն ենք ճանաչում, վայ մի օր, որ տանք չկատարվի, ուր ես Տեր, Սաղմոսի մեջ ասում է, Տեր ուր ես, ժողովուրդ ինձից ասում են, ուր է քո Աստված, Պետրոս ասավ, չեմ ճանաչում, 3 անգամ, ուրացավ ու շատ անիծելով խոսաց, ես էս Հիսուսին չեմ ճանաչում, Եվ Հիսուսը իմացավ իրան, նայավ խորը իր աչքերին, որ Պետրոսը սկսեց լացելը, որ իմացավ, ես քեզ ասումի, դու ես Աստծո որդին, հայտնությունով էր ինձանից չէր, Հիսուսն ասավ, հայրս քեզ հայտնեց ճիշտ էր, որտեղ անմիջապես քանի պարետո ասավ, ես քեզ չեմ թողնի, որ մահանաս խաչվես, ուրեմն չէր ճանաչել, Պետրոսը հետո մեծ օրդություններով, երբ որ Սուրբ Հոգին եկավ, նոր իմացավ, բայց նախքան է, դեռևս Հիսուսը աշխարհ կար իրանց մոտ հարությունից հետո 40 օր հայտնվում էր, դեռ Պետրոսը խելակարված էր, չէր ճանաչում Հիսուսին, ինչ արավ, Հովհաննու ավետարանի 21-ի մեջ գրվում է, որ նորից գնաց ծկնորսության, աշակերտներին հետ ասավ, ես գնում եմ ծկնորսության, ոմանք էլ մասնակցեցին, եւ իր աշխարհով էր զբաղված, մոռացել էր, Տեր Հիսուս իրան ինչ էր ասի, ասավ, Պետրոս, թող սրանց, ես քեզի մարդու որսորդ կսարքեմ, էլի Պետրոս հետ գնաց իր ծառայության, իր աշխատանքի, ասավ, հիմա ես իմ ուժերով կկանգնեմ, ես մի բան կանեմ, աշակերտներն էլ նայում էին Պետրոսին, թե կարող ես մեր ապակայի ղեկավարն է, մեծն է, նախականն է, վարչապետն է, ով որ կա, ինչ որ նա ասի, հետևեցին, բայց Տեր Հիսուսը ժամանակին նորից հայտնվեց, իրանց նախաճաշ տվավ, կերակուր տվավ, սկսեց հասնել իրանց, օրհնեց իրանց, Եվ Պետրոսին խորը հարց տվավ, Պետրոս, դու ինձ սիրում ես, Եվ Պետրոսին ինչ անուն կանչավ, Սիմոն Հովնանի որդի, դու հետ ես տարիքո հովնանական, հովնանյան Սիմոնի կյանքը, դու քեզի ես կանչամ Պետրոս, ժայրությունը թողել ես հետ ես տարի ինչի, դու ինձի սիրում ես, Սերը խոսքով չի, այո սիրում եմ, սերը խոսքով չի, ես սիրում եմ, սերը հնազանդելովա, սերը պիտի ծույս տաս, որ սիրում ես, ես քեզ ինչ ասամ, դու ինչ արար, ես կո ուրանալը չեմ ոչինչ ասում, որովհետև ասելի քեզի կանես այդ գործը, բայց աղոթել էին, որ չկայթակվես, հիմա ուզեմ քեզի մի բան խորը սովորացնեմ, որ եթե ուզում ես ինձի ծառայես, պիտի ինձի սրտան սիրես, հնազանդվես ու փոխվես, որ իշխանություն չանես քո հոտի վրա, որ զոր չասես, որ ծառաներին ու իմ ոչխարներին եկեղեցում չքաշես հետդ նորից ծկնորսության, դու պիտի կանգնես այն ժայռի վրա, որ ես եմ ասի, որ ամեն ուժը տեղա, որ հենց այն հայտնության մեջ պիտի կանգնես եւ ասես, Հիսուսն է Տերը եւ էլ վերջ, ուրիշ բան չկա քո խոսքի մեջ, Պետրոս,
Ուրիշ պատկամ չի պիտի տաս, խաչը պիտի քարոզես, Քրիստոսի հարության զորությունը պիտի քարոզես եւ ասես, որ այո, հզորը մեծամեծ գործեր է անում։ Պետրոս, դուրս եկ, Հովնան կյանքից դուրս եկ, այդ Սիմոնյան կյանքից դուրս եկ, եկ հենց Պետրոս եղիր ինձ համար, սերդ ինձ ցույց տուր։ Փոփոխություն եղավ։ Եվ հետո պատմությունը գրում է, հիշում եք, լսել եք անպայման, Սուրբ Գրքում գրած չի, որ Պետրոսը Ռոմում էր, ծառայում էր շատ ուժեղ, էլի հալածանք եկավ, և մարդիկ ասան, Պետրոս, գնա, դու մեզ համար թանկ ես։ Գնա, Պետրոսն էլ հիմա մի քիչ վախեցավ, խառնեց, խառնաշփոթվեց, լավ որոշում չունեցավ ու դուրս եկավ։ Գնում է Ռոմից դուրս, ճանապարհին տեսնում է Հիսուս Քրիստոսը գալիս է։ Տեր, ուր ես գնում։ Գնում եմ քո տեղ խաչվել։ Ես քեզ ասամ, սիրում ես ինձ, դու էլի թողար գնացիր։ Եվ այդտեղ է, որ Պետրոսի մեջ մեծ հեղաշրջում է սկսվում, մեծ օրհնություն, հետադառնում, խաչվում է, այն էլ հակառակ, ինչպես Հիսուսը, որտեղ ասավ, ես արժանի չեմ։ Եվ որ հայտնություն է գալի, գնալը, մնալը պարզվում է քո համար։ Մի ժամանակ Աստված թույլ է տալի, որ գնաս, այո։ Մի ժամանակ էլ ասում է, դու մնալը դա կարևոր, մնա, կանգնիր, սպասիր, երկնքից, վերևից, հոգին գգա և քեզի կօրհնի, և մեծ օրհնություններով կարող ես հարյուրավորների փրկության պատճառ դառնաս, կարող է մեկից երկար տևի, բայց հավատարիմ մնա, հաստատ մնա, որովհետև ես հավատարիմներին ու հաստատներին շատ պիտի օրհնեմ։ Մի շփոթվիր, մի խառնվիր, մի խանգարվիր մտքերով, խոսքերով, մարդկանց ասելով, որտև շատերը շատ խոսքեր կասեն, ինչպես ասում էին, Սավուղը հազարներ, Դավիթը 10,000-ներ, Աստծո ծառաների մեջ էլ խանգարում էին ստեղծում։ Ես հավատում եմ այն Աստծուն, որ ամենից յուրահատուկ սիրում է։ Ոչ մեկի ծառայությունը քիչ չի, պակաս չի ուրիշից։ Ոչ մեկի ներկայությունը ավարտյուն չի, այլ օրհնյալ է, օրհնյալ է, դու կարևոր ես, սիրելիս, դու թանկ ես, որտև Հիսուսի արյունով ես լվացված։ Ոչ իմ խոսքով, ոչ եկեղեցու քաջարանքով, ոչ մի հովվի ասալով, այլ Տեր Հիսուսի արյունով, դու և ես մեկ ենք, ամեն, դու և Պողոսը նույն արժեքն ունես, ոչ մի տարբերություն չկա, մենակ թե Աստված ծառայություններ օրհնում է, բաժանվում ամեն մարդ իր գործն է անում, ինչպես մի հատ մեքենայի մեջ, ինչպես մի հատ տան մեջ, ինչպես մի հատ այս երկչախումբի մեջ, փառաբանության պաշտամունքի մեջ, ամեն իրանց գործն ու աշխատանքն են անում, ամենապստիկ ձայնը օրհնում է ինձ ու քեզ, երբ որ միապանվում են, այն ժամանակ տկարություններ չի երևում, դու կարող ես ուրիշի տկարությունը լեցնես, Աստված տա ինձ ու քեզ, որ հասնենք այն տեղը, ժամանակն հասկանանք, Աստծո կամքը փնտրենք, եւ համբերելով, որտեղ մենք իրար հետ շնամիչ ենք, մենք որ ստեղ նստած ենք, մի ընտանիք ենք, այսօր կիրակի է, հանգստության օր է, իբր սովորություն, հավաքվել ենք հորը տան մեջ, ուզենք խորոված ուտենք, չաբաբ ուտենք, վայելենք, ճիշտ է, վայ են ընտանիքին, որ երկուր ու եղբայրները իրատ խրովեն, կիրակի ասում են հորը տունը, արի ու պատմությունը, նայում են իրար, բայց սրտանց սիրում են մեծ ձև, ես մեկ են մեկին միջի ստանի, չլիներ, երանի չկար քուրս, երանի են եղբայրս չկար, եկեղեցում պիտի ուրախանանք, որ ամեն մեկս ներկա ենք, և նայենք իմ կողքին, ասեմ, Տեր, այսօր իմ քրոջս տեղը դատարկ է, այն եղբայրս չկա, այն հովիվս չկա, այն, չգիտեմ, ծառան չկա, այն օծյալը չկա, Տեր, թող լեցվեն քո տունդ ամեն քո օրհնյալները, որովհետև մենք իրար հետ դառնենք մի ընտանիք, և խափանում ենք Աստծո ներկայության մեջ Տեր Հիսուսի անունով չարի ամեն հնարքները, խայտարակված է իր գործերը, մենք իրար հետ բարեկամ ենք, հարազատ ենք, ընկեր ենք, ընտանիք ենք, թշնամությունը սատանայից է, թշնամինը չարիցն է, Տեր Հիսուսի անունով թշնամությունները խաչին վրա խափանվեց, խայտարակվեց, ամեն ինչը գանվեց, և մենք ազատվեցինք ամեն գրվածներից ու խոսքերից, ճանացիր հաշտության կյանք ապրես, ճանացիր ամենին սիրես, կարող ամենին չկարողանաս լավ գրկես, լավ ընդունես, բայց խրովը Տեր Հիսուսի անունով Աստծո չի։ Մենք կանչված ենք իր այդ հաշտ ապրենք, որտեվ այդ հաշտության մեջ Հիսուսին ես ներկայացնում քո ամբողջ կյանքիդ վրա։ Պողոս առաքյալը տեսնում ենք ինչպես դաժան մարդ էր, Սողոս, Սավուղ, մարդասպան, խանգարիչ, եկեղեցու, հալածող,
որ տերիսի գնալը ինչքան կարևոր էր, որովհետև նա կարողա տեսնում էր ինչպես մի հրյա զզվում էր, նեղացած էր, չգիտեր ինչ է կատարվում։ Եվ կարծում է իր ծառայությունը շատ լավն է, մինչև որ Տեր Հիսուսը գնալով, Սուրբ Հոգին ուղարկելով, Աստծո խոսքն ասում է գործ կարակելոցի մեջ, երբ որ նորից զինված գնում էր, պատրաստ գնում էր, որ մարդու Աստծո ողորմության մարդկանց ու ծառաներին նորից բանտարկեր ու նեղացներ, Տեր Հիսուսը իրան այցելում է։ Էլ այս անգամ Տեր Հիսուսը մարմնով չի, որ սահմանափակ լինի, ամեն տեղ հոգով ներկա է, սավուղ, ինչու ես ինձ խանգարում, ինչու ես ինձ հալածում։ Եվ հիշում եք, որ ինչպես ծիուց ընկնում է ցած և մեծ փոփոխություն է կատարվում, սավուղը և թշնամին Սողոսը դառնում է մեծ առաքյալ Պողոս, որովհետև իմ գնալը ձեզ համար շատ օգուտ է, որովհետև թշնամիններն ու հալածողները կդառնան հավատացյալներ, առաքյալներ, եկեղեցիներ կկառուցվի, մեծ օրհնություններ կգա։ Սա է Սուրբ Հոգու հրաշալի ներկայությունը։ Ես իմ աչքով տեսել եմ այն երկիր, որ ծառայում էի, որ հալածողը դարձավ հավատացյալ, որ մարդկանց բռնում էր, բանտարկում էր, Աստված իրան փրկեց, և ես այդ շաբաթ մի անգամ ժամ ունեի, օրհնություններ էր պատմում, թե ինչպես այդ խումբին, որ բռնեց հավատացյալ, որ տանում էր, որ խանգարեր, այցելվեց, Տեր Հիսուս իրան փրկեց և եղավ Աստծո որդի։ Մենք ոչ թե մենակ գործ կարակելեսում, այլ մեր կյանքի մեջ Սուրբ Հոգու ծառայություններ մեր կյանքերում տեսել ենք, դուք էլ տեսել եք, որովհետև տեսնում ենք ինչպես Պողոսն ասում է, հենց այն ուժով, որ Աստծո եկեղեցուն էի հալածում, հիմա նույն զորությունով ծառայում եմ, և ինչ մեծ հրաշալի Աստծո ծառա եղավ այդ մարդը։ Սիրելիներ, Աստված այսօր ինձ ու քեզ համար այնպես օրհնությունները պատրաստել, միայն պիտի հավատանք Տեր ու որոշենք ու մտնենք իր ներկայության մեջ, տեսնենք ինձ գնալը թե մնալը, խոսելը թե լռելը, ասել թե չասեմ, շատ դժվար ընտրելը։ Պողոսն ասում է, մենք մեր մարմնի հոգու մեջ պատերազմ կա, որ ճանանում է մարմինը հոգուն խեղդել, բայց եթե հոգով վարվենք, մարմնի ամբողջ ցանկություններ կարող ենք սպանենք մեր մեջ։ Հավատում եմ, որ Տերը կարող է այդ հրաշքը այսօր իմ մեջ քո մեջ անի։ Մենակ պիտի ճիշտ որոշում անենք, որ ազատվենք այդ խանգարիչ բաներիցը։ Մի փոքր անեկդոտին ման մի բան այսօր կարդում, թե ինչպես են կարող ազատվենք այդ խանգարիչ բաների համար։ ասում է, դպրոցներն արձակվել են մի թաղամասում, և մի հատ տարիքով մարդ հասակով ինձից մեկիչ ավել, մի տեղ ապրում էր, երեխաներ դպրոցը արձակելով փողոցներ լինել, ստեղ էլ Հայաստանը սովորություն կա շատ, երեխաներ փողոցներում են, ու սկսել են իրանց ոտով, քացիով խփում են այդ, չգիտեմ, այդ տուփերին, այդ գծած ինչ-որ զիբիլներ կարուցեն ու ծուն, ճվում են, բղավում են, գոռում են, ֆուտբոլին խաղում, չգիտեմ, այս մարդը ասում է շատ էր տանջվում, չի հիմա մինչ նստավ մտածավ ինչ անեմ, եկավ ցածավ, երեխաներ, բարև ձեզ, ես շատ եմ սիրում ձեր խաղերը, շատ եմ սիրում ձեր ձայները, այնքան լավն է Անուշը, մի առաջարկ ունեմ, վաղվանից ամեն մեկի 5000 դրամ կտամ, արի կդ նույն գործը մեր թաղամասում շարունակեք, ինչ լավ առաջարկ։ Ուրեմն սրանք գալիս են մի երեք օր թողնում են, լավ որ խաղում են, չորրորդ օրը ասում են, երեխաներ մի բան ասեմ, ես թոշակի մարդ եմ, սխալվելի հաշիվներից մեջ, թոշակ շատ քիչ է, սրանից հետո ամեն մեկի 50 դրամ կտամ, եկեք ես գործն եք, ասում, օօ, ձյաց, 50 դրամի արում եք ես գործը, չեն կանի թողնում են, թաղամասից գնում են։ Մի հատ ճիշտ որոշող, որոշում կարող է մեր կյանքի հետ խանգարիչ բաներ Հիսուսյանով թենք ծի։ Քանի որ մենք կանգնենք, հիմա մտածենք, հիմա աղոթենք, հայտնություն կա, օրհնություն, դա լավ է, բայց Սուրբ Հոգին մեզի այս մտածելակերպը տվել է, իր հոգով կարող ենք առաջնորդվենք և իմանանք, որ ինչ է փնտրում ինձ ու քեզանից։ Ես չեմ առաջարկում կամ քաջալերում դու էլ գնա, կամ մնա, կամ խոսի, կամ մի խոսի, նստի, թող Աստծո հոգին քո հետ խոսե, թող ասի քեզի, քո գնալն է կարևոր թե մնալը, թող քո ծառայությունն է, քո երկելն է, քո պաշտամունքն է, ինչ որ կա, թող Սուրբ Հոգին առաջնորդի։ Երկրորդը, անպայման, թող քո առաջնորդությունը Սուրբ Խոսքի հետ մեկ լինի, որտեղ Սուրբ Հոգին հակառակ սան չի խոսը։ Եվ երրորդը, անպայման Աստծո ծառաների հետ, որ կանչված են այդ ծառայության մեջ, խորհրդակցի։
հարգիր, որ լսես ուղիղ ճիշտ բանը։ Որտեղ մեր մարմնի մեջ ցանկություն չկա շատ խորտակցելու կամ լսելու, սիրում ենք ինչ որ մենք ենք ուզում անենք, հակառակել, խոսել, բղավել, բարկանալ, չգիտեմ։ Քանի օր առաջ մեր փողոցումը, ես նոր եմ եկել Երևան, այս մեքենաս աշխատեցի, կամ սովորական եկամ, դրան առաջ կանգնացրամ, ուրիշ մեքենա եկավ, գնար, խանգարվել էր, որտեղ ուրիշ հարևանի մեքենան եկել էր մեջտեղը։ Հետո ես ասի, լավ, իբրև հավատացյալ, թող լավություն անեմ, ավտոս վերցնեմ, թող անցնեմ։ Եկամ ավտոն վերցնեմ, հարևանի մարդիկ, որ այն կողմին բղավումին, դու ինչու ես մեքենա դրից դեղ, ասեմ, փողոցի դուրն, ասեմ, քո դուրն այն կողմն է, ուստեցին բղավելն ու բողոքելը։ Տեսամ, եթե ուզնամ իրանց հետ մեկ դառնամ, շատ դառնություն ա ստեղծում։ Ես մեքենայից տեղ փոխամ, անմիջապես իրանք, որ ցույց տան ինձ շատ տժամ, ավելի դառնանամ, իրանց ավտոբրանդերն իմ ավտոյի տեղը կանգնացրան։ Եկամ պատասխան տամ կամ տանտերին կանչեմ, մեջս մի հատ մեծ, ասած անգլերենով դուք ասում եք, կոնֆլիկտ եղավ, միսից պատերազմ էր, որ հետամ խոսամ, պատասխանեմ, մեքենաս դնեմ, տեսամ չի արժում լեզուի տաս, ավելի լավա խելոք մնաս, մեքենա տենքումից դարտի գարաժը դու տեղ ունես, հանգիստ էլի, որտև ես պատմությունը երկար է, որտև ես հենց այն իշմայելական օքինը, որ հակառակում է անընդհատ, որ ուզում է խոստումի զավակին ժպտալուց գցի, դու պիտի ժպտաս, դու Իսահակ ես ծնվել, դու ուրախություն ունես, տխրությունը իմ ու քո բաժինը չի, խանգարվել իմ ու քո բաժինը չի, աշխարհք ենք ապրում, չեմ ասում ամեն ինչը դրախտ է ու կատարյալ, բայց քո կոչումը հիշում ես, թե ինչ է, հիշում ես, որ փրկվել ենք Հիսուսի արյունով, ես ու դուն քաղցկեղ ունենք, ես ու դուն վատ հիվանդություն ունենք, կորոնա ենք ունեցել, Տեր Հիսուս մեզ բժշկել է, հիմա պիտի աշխույժ ու ուրախ լինենք, ասենք ես առողջ եմ, ես օրհնյալ եմ, էլ չի պիտի ինձ համեմատեմ իմ հարևանին ու դրացին ու այն եղբոր, որ բարկացած է գալի, գործից է գալի, չեմ մեղադրում մի օկու, ասեմ այն մեղավոր էր, այն էլ իմ հետ թշնամություն չուներ, այդ պարակաում թշնամին ա ուզում թշնամությունը դրդել, որ դու մի բան անես, քո պատիվն է, այնք է իր կյանքն ապրում է, իմ պատիվը կերտար։ Սովորենք, մերցնենք մեր մեջ, սպանենք այդ բաները, որ չարիցն է Սուրբ Հոգու լեցունությունով։ Եվ ի վերջո, Տեր Հիսուսի ասածը շատ կարևոր այս մասն է, որ ասում է, երբ որ ես գնամ, ձեզ համար կարևոր է օգու, թե լավն է, որ Սուրբ Հոգին կգա, զորություն կակնեք, և ինչ կդառնաք, իմ վկաները, էլ աշակերտ չեք, վկա եք։ Աշակերտը լավն է, լսում է, անում է հրամաները, բայց վկան տեսնում է։ Հովանու ավետարանների մեջ ասում է խոսքերի մեջ, որ մենք խոսում ենք նրա մասին, որ լսանք, տեսանք, շոշապեցինք, շոյեցինք, մենք իրա հետ ապրել ենք կյանքի խոսքը, դուք հիմա վկա եք, վկան այն, որ տեսելա ասում է, ամեն, աչքերովս տեսել եմ, Պողոս առաքյալ մեզ ասում է, այն բաներ, որ մարդու աչքերը չի տեսել, ոչ ում ականջը չի լսել, և ոչ ում մտքից ու խորհրդից չի անցել, Աստված պատրաստել է իր սիրողների համար, և դու տեսել ես, ես տեսել եմ իմ տիրոջ գործեր իմ կյանքի մեջը, և հավատում եմ և դավանում եմ, որ նա հզոր Աստված է, զարմանալի Աստված է, ամեն վարկյանների Աստված է, վերջին վարկյանների Աստված է, և ամեն տեղ քո հետ կա, դու մենակ չես, դու խեղճ չես, դուք որբ չեք, որտև Տեր Հիսուս ասավ, ես կգնամ Սուրբ Հոգին կգա, և ձեզ որբ չեմ թողնի, դուք իմ ընկերներն եք, բարեկամներն եք, հարազատներն եք, Սուրբ Հոգու կրակը ձեզ վրա կգա, և այն ժամանակ դուք էլ կլինեք Սուրբ Հոգու զորավոր ծառաները Հիսուսին փառավորելու համար, իմ գնալը ձեզ համար շատ կարևոր է։ Այս խոսքը վերջացնում եմ ընդեղած սկսա, որ ես որ 16 ամիս Ամերիկա իմ և ընտանիքս տեղ իմս ես չկային, մենակ չէին, որտև իմ աղոթների մեջ Տերը իսկապես ես էր պարզում։ Ես հանկարծ ասում Տեր իմ ընտանիքին պահի, հետո ճշտեց է Տերը։ Այն ընտանիքին ես քեզ նվեր եմ տվել, ես պահում եմ, դու շատ մի մտածի։ Ինչպես մի եղբոր ունենք, որ նահատակվեց, եւ որ բանտում էր իր 4 երեխաները, ես կողեն կողմին դիպաջ եղբայրը, մայրն էլ չկար, ասում եմ մտածում եմ բանտում, իբա իմ երեխաներ, ես իրանց հայրն եմ, ինչ կլինի, Տերն ասավ, դու քանի տարի հայր ես, 20 տարի, 30 տարի, 50 տարի, ես հավիտենականությունից հայր եմ, դու մի մտածի, ես իմ զավակներին պահելու եմ, դու հոգս մի արա, մտածիր, որոշում արա, գործիր, աշխատիր, ծույլ մի լինի, բայց վստահիր ինձի, որտև ես եմ
այն հայրը, տերը, արարիչը, բժիշկը, Եհովա հզոր Աստվածը, որ քո տունդ, կինդ, երեխաներդ պահում եմ։ Ես երբ որ տեսա մեր 16 ամսա մեջ ինչ փոփոխություն իմ ընտանիքի մեջ առաջ է եկել, ես տեսնում եմ ինչքան իրանց ուժեղ ոտքի վրա կանգնած են, զգում եմ ես հիմա շատ քիչ դեր ունեմ, որովհետև իմանում եմ իրանք կարող են, որովհետև նրանք էլ աճում են, և իրավունք տուր ուրիշներն աճեն, իրավունք տուր քո լինելով, գնալով, շարժվելով, Աստված ուզում է ինձ ու քեզ այդպես փորձի, որ իմանանք ինչ ենք անում, չի պիտի մենք խանգարված լինենք, չգիտեմ անապատների մեջը, մի ժամանակ թողնում անապատ մտնենք, բայց այդ անապատը վատ տեղ չի, փորձում է ինձ ու քեզ, որ կանգ նորից ճանապարհի վրա, անապատը փորձությունները, բայց ուժ ու զորության տեղա, հրաշքների տեղա, հայտնության տեղա, ինչպես Աստված իր ծառաներին շատերին անապատներում օրհնեց։ Տեր Հիսուսը 40 օր գնաց անապատումը ծոմ ու աղոտկով, որ դիմադրել չարի ամբողջ սուտ մտածելակերպը, հաղթահարեց և եկավ իր սուրբ ծառայություն սկսեց։ Թող այսօր ինձ ու քո համար որոշման օր լինի, ոմանքս պիտի գնանք, պիտի շարժվենք, գնալը չի նշանակում դու Երևանից գնաս, Հայաստանից գնաս, կարող էլ պիտի գնաս, նշանակում է, որ պիտի շարժվես, պիտի մի փոփոխություն իմ ու քո մեջ կատարվի, որ Սուրբ Հոգու զորավոր ներկայությունը գա և իր թանձրությունով, զորությունով ինձ ու քեզ լեսնի և ասեմ, Տեր, հիմա ես հանգիստ եմ, հանձնվում եմ և հավատում եմ դու հրաշալի, հիանալի, հզոր Աստված ես։ Եկեք խոնարհվենք իր առջևը և խաչի հայտնությունը տեսնելով, թե Հիսուսը իր գնալով, իր զոհվելով, իր մահն ընդունելով, հորը նաղոտքի մեջ ասավ Գեցեման պարտեզում, Հայր, այս բաժակը թող ինձից անցնի, այս դժվար փորձության բաժակը, այս մեղքի դառնությունը թող ինձից անցնի, Պողոս առաքյալը մի տեղ էր հասի, այնքան հզոր էր ապրում, Փիլիպեցիս թուղթի մեջ գրում է, իմ համար կյանքն Հիսուսն է, մահն էլ շահ է, բայց մնացել եմ երկու բանի մեջ, գնամ թե մնամ, գիտեմ գնալս իմ համար օգուտ է, որտև կասնեմ իմ Հիսուսիս, փափակիս, երազանքներիս, բայց մնալս ձեզ համար օգուտ է, ես կմնամ, այնքան հզոր էր, որ ասավ ես կմնամ, ճիշտ կարծես ինքն էր որոշում իրա գնալն ու մնալը, ես կմնամ, որովհետև ուզում եմ ձեզի օրհնեմ, ուզում եմ ձեզ ծառայեմ, ուզում եմ ձեզ բարձրացնեմ իմ Հիսուսիս մոտ, Աստծո զավակ, դու էլ որոշի, կարողա քո գնալը քանի պայմանների մեջ քո համար լավ է, բայց քո մնալը շատ բաների համար, տես ինչ է ասում Սուրբ Հոգին, ես կմնամ, ես կմնամ, Տեր, ինչպես Պողոսն ասում է, որ եկեղեցուն հավատացյալներին, քույր եղբայրներիս, բարեկամներիս օգուտ լինեմ, կարող է ես մի քիչ վնասվեմ, այդ ոչինչ, բայց ժամանակ էլ կա, որ պիտի Հիսուսին ման զարմանալի զորավոր ձևի ասեմ, ես գնալս ավելի լավ է, որովհետև կարող է ես լինելս խանգարումը, ես պիտի լրեմ շատ տեղեր, չի պիտի պատասխանտամ, պիտի խոնարվեմ Հիսուսի նման, ինչպես գրված է, ոչխարի պես, որ տանում էին, մի բառ չէր խոսում, թե պետ կարող էր խոսեր, կարող էր հրաման տար, ինչպես դևահարներին հրաման էր տալի, դևերը անմիջապես փախնում էին, կարող էր շատ գործեր աներ, բայց լրեց ու լսեց, թե երկինքն ինչ է ասում։ Դա պատճառ եղավ, որ միլիարդներ մարդիկ պատմության մեջ փրկվեն, խոնարվեց, լրեց, չխոսեց, իրանից չպաշտպանեց, հանձնվեց, մահն ընդունեց, խաչի մահը, թաղվեցավ, հենց այդ պատճառով հայրը իրան երրորդ օրը հարություն տվավ, և հիմա խոսել էլ պետք չի, որովհետև նա, որ կենդանի է և հզոր, ամենակարողն է, կարող է ամեն բան,
մտքերդ խառնվել է, պայմանները խառնվել է, որոշումներդ խառնեն, չէիր սպասում, չէիր երևակայում, այսքան ժամանակից հետո այսպես դեպք պատահեր, ես ուր եմ գնում, ես ինչ եմ անում Տեր, խնդրում եմ ամենից բժշկիր, Տեր մեր մտքերը բժշկիր, Տեր մեր որոշումները բժշկիր, Տեր մեր խորհուրդներն ու խորհրդավորներին, խորհուրդտվողներին ամենից բժշկիր, ուղիղ խոսք դի մեր կյանքի մեջ, մի թող Տեր ես սխալ քայլ վերցնեմ, մի թող Տեր սխալ տեղ գնամ, մի թող Պետրոսին ման ուրիշների քաջալերենքով փախնեմ, թող քո խոսքով հետ դառնամ, թող իսահակական ժպիտները, ուրախությունը, խինդը իմ եւ ընտանիքիս մեջ նորից սկսվեն, թող Սուրբ Հոգու հաղթությունը մարմնի ցանկությունների մեջ իմ կյանքում տեսնեմ նորից,